Տարվա նորությունների ընդհանրացմամբ այսօրի մարզային թողարկումն է եթերում բարև ձեզ։ Նորությունները նախակիրճ։ Ազգային ժողովը շարունակել է արտահերթ նիստի աշխատանքը, քվեարկվել են նաև 3 քննարկված օրինագծերը։ Շիրակի մարզում հոլանդական պանիր կարտադրվի, ծավալների ավելացման դեպքում կմտածեն նաև արտահանման մասին։ Սեփականաշնորհման վկայականներ Գյումրեցի 10 ընտանիքի։ Հարկային ծանր բեր բարեգործության դիմաց, Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպությունը փակ ուղու առաջ է։ Փայտի ու նավթի բարարաններն այս ձմեռ հիշողություն կդառնան, գործադիրը լուծեց Կարամուրզայի անվան երաժշտական քոլեջի ջերուցման խնդիրը։ Երկու խաղահրապարակ երկաթգծի Ավան թաղամասում, խաղատեղիների բացումը շարունակական բնույթ կկրի։ Սեպտեմբերի 28-ին ազգային ժողովը շարունակել է արտահերթ նիստի աշխատանքը, քվեարկությամբ ընդունելով նախորդ նիստում քննարկված օրենսդրական նախաձեռնությունները։ Այսօր քննարկմանը դրվել հարկային նոր օրենսգրքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու համար խորհրդարանը քննարկել է Հայաստանի Հանրապետության կառավարության կառուցվածքի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը և մարդու վերարտադրողական առողջության ու վերարտադրողական իրավունքների մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենսդրական փաթեթը։ Վարչապետ Կարեն Կարապետյանը սպորտի և երիտասարդության, բնապահպանության, առողջապահության, մշակույթի և էկոնոմիկայի նախարարությունների աշխատակազմերին է ներկայացրել նորանշանակ նախարարներին։ Սպորտի և երիտասարդության նորանշանակ նախարար Հրաչյա Ռոստոմյանին, բնապահպանության նախարարության աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Արծվիկ Մինասյանին, առողջապահության նախարարության աշխատակազմին Լևոն Ալթունյանին, մշակույթի նախարարության աշխատակազմին վարչապետը ներկայացրել է նորանշանակ նախարար Արմեն Ամիրյանին և էկոնոմիկայի նախարարության աշխատակազմին ներկայացրել է նորանշանակ նախարար Սուրեն Կարայանին։ Վարչապետ Կարեն Կարապետյանն այսօր նաև ընդունել է Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության անդամներին, նա նշել է, որ ակնկալում է գործարարներից լսել բիզնեսի զարգացմանը խոչընդոտող խնդիրներն ու մտահոգությունները և միաժամանակ առաջարկել է ներկայացնել կառավարությունից սպասվող այն քայլերը, որոնք բարենպաստ պայմաններ կստեղծեն գործարար միջավայրի համար։ Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանը ներկայացրել է միության անդամ գործարարների հետ քննարկման արդյունքում բարձրացված մի շարք հարցեր, ուղված բիզնես միջավայրի և տնտեսական ներկայիս իրավիճակի դրական տեղաշարժերին։ Վարչապետի խոսքով կառավարության գերխնդիրն է ստեղծել այնպիսի միջավայր, որպեսզի սպիտակ դաշտում աշխատող գործարարն իրեն հարմարավետ զգա, իսկ ստվերում աշխատողը գիտակցի, որ առաջին հերթին հենց իրեն է պետք դառնալ բարեխիղճ հարկատու։ Մտքերի փոխանակության ընթացքում քննարկվել են մակրոտնտեսական զարգացման ռազմավարությունը, հավասար մրցակցային դաշտի ձևավորմանը, հարկային օրենսգրքի նախագծին և հարակից այլ հարցեր։ Շիրակի մարզում հոլանդական պանիր կարտադրվի, մեծ մանթաշում Եվրամիության աջակցությամբ պանրի արտադրամաս է հիմնվել։ Պատրաստված է մեծ մանթաշում, պիտակով բարձրաժեք պանիրները մեկ ամսից կհայտնվեն մայրաքաղաքի սուպերմարկետների ցուցափեղկերին։ Ծավալների ավելացման դեպքում կմտածեն նաև արտահանման մասին։ Մանթաշի Միլենան Գաուդա պանիր կարտադրի։ Պանրի հայրենիք Հոլանդիայից հազարավոր կիլոմետրեր հեռու գտնվող Շիրակի մարզում կփորձեն գտնել համի գաղտնիքը։ Ժամանակակից տեխնոլոգիաներով Գաուդան փափուկ պանիրը թույլ սերուցքի համով իր հատուկ տեսակի համար ստացել է հոլանդական վարպետ անունը։ Բելարուսի մասնագետ ներգիտելիքները կփոխանցի նորաստեղծ արտադրամասի աշխատողներին։ Մայիս ամսից մինչև հոկտեմբերի վերջ հիմնականում կաթի որակը, երբ կովերը սկսում են արածել, կանաչ խոտը դուրս է գալիս, այդ ժամանակ կաթի լավագույն որակն է և այդ ընթացքում իրենք արտադրում են, կարող են արտադրել Գաուդա պանիր։ Ամեն ինչ սկսվեց տարիներ առաջ։ Մանթաշցի 5 կանայք կաթային փոխանակում ու պանիր պատրաստում։ Գնորդները հիմնականում մերձակա գյուղերից էին, լավագույն դեպքում Գյումրիի շուկայից։ Որոշ ժամանակ անց մանթաշի պանիրը չդիմացավ մրցակցությանը։ Նոր սարքավորումներ չունենք, շատ մեծամասամբ ձերքով էր աշխատանքը կատարվում։ Պանիրները քառակուսի գլուխներով, կլոր գլուխներով ստանում էին, բայց թե փաթեթավորված չէր,
Պանդրագործ կանայք որոշեցին կոոպերատիվ հիմնել։ Օգնության ձեռք մեկնեց Եվրամիության ՆՓԱՐՏ գյուղատնտեսական ծրագիրը, որի հետ առաջինիս կորվանից ծեր համագործակցության մեջ է գյուղատնտեսության նախարարությունը։ Անդրեասյաններն իրենց միջոցներով արտադրամասի շենք կառուցեցին, դոնորներին արտասահմանից ներմուծեցին ու տեղադրեցին անհրաժեշտ ծարգավորումները։ Այս կոոպերատիվում ներդրվել է 25,000 ევրո։ Հայտերի հիման վրա ընտրել ենք այս խումբը, քանի որ համապատասխանում է մեր ծրագրին։ Առաջին պանիրն այստեղ կարտադրվի ուղիղ 1 ամսից, պատրաստված է մեծ մանթաշում պիտակով։ Բարձրաժեք պանիրը կհայտնվի մայրաքաղաքի սուպերմարկետների ցուցափեղկերին։ Հետագայում կմտածեն նաև արտահանման մասին։ Նազելի Ելբակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Այսօր գյումրեցի 10 ընտանիքի Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը հանձնել է սեփականաշնորհման վկայականներ։ Տարիների ընթացքում տնակներում բնակվող այս ընտանիքները կարողացել են քարապատել իրենց տնակները կամ դրանց տեղում քարաշեն բնակարաններ կառուցել։ Քաղաքապետի խոսքով քաղաքի գլխավոր հատակագծի մեջ փոփոխություններ կլինեն բացառությամբ այն դեպքերի, երբ կա քաղաքի գլխավոր հատակագծի խիստ անհամապատասխանություն, այսինքն եթե տարածքը համարվում է կանաչ գոտի եւ տարածքում շատ են քարաշեն տնակները, իսկ կանաչ գոտում գտնվող տնակներն ապա մոնտաժվելու դեպքում փոխհատուցումներ կլինեն։ Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության հետագա գործունեությունը վտանգված է, կենտրոնի ուսերին հարկային ծանր բեր է դրվել։ Խոսքն այն մասին է, որ վերջին 6 ամսվա ընթացքում ֆիզիկական անձանցից ձեռք բերված 8 բնակարանի համար հարկավոր է եկամտային հարկ պահել, քանի որ բարեգործական նպատակով գնված բնակարանները գտնվում են կենտրոնի հաշվեկշռում։ Կենտրոնը փակուղու առաջ է, նման գումար վճարել չի կարողանա։ Այս խղճուկ կացարանում Գրիգորյաններն ապրել են 26 տարի։ Պատերը բոլոր դժվարությունների լուր վկաներն են։ 88-ին բնակարան չեն կորցրել, չեն էլ ունեցել։ Գումարը միայն այս կացարանի ձեռք բերմանն է բավականացրել։ Գնել են տնակն ու մի կերպ իրենց գոյությունը քարշ տվել։ Մի քանի տարի անց ընտանիքի հայրը հեռացել է, հոգսը թողնելով մոր ուսերին։ Շատ վատ պայմաններում լույս է չի եղել, ջուր չի եղել, կրել եմ շատ ահավոր առնետների մեջ, երեխես է տվես թոշակառու եմ անգամ։ Շիրակ կենտրոնի աջակցությամբ Գրիգորյանների ընտանիքը սեփական տանիք կունենա։ Մոսկվայաբնակ բարերարի միջոցներով մուշ թաղամասում բնակարան է գնվել։ Ինչպես այս, այնպես էլ վերջին 6 ամսվա ընթացքում Շիրակ կենտրոնի շնորհիվ գնված բնակարանները կենտրոնի հաշվեկշռում են։ Նպատակը հետևյալն էր, որպեսզի բնակարանատեր դարձած նախկին անօթևանը բնակարանը չվաճառի եւ կրկին դրսում չհայտնվի, քանի որ տարիների փորձը ցույց էր տվել, մեկ անգամ չէ, որ ընտանիքները նման քայլի էին դիմել։ Հովանավորները պնդեցին, որ այլևս պետք է մի մեխանիզմ մշակել, որ չկարողանան բնակարանները վաճառել։ Մեխանիզմը հետևյալն էր, ասացին, որ Շիրակ կենտրոնի անունով պետք է քնվի բնակարանը, Շիրակ կենտրոնը պետք է պայմանով անհատույց օգտագործման տրամադրի տվյալ անօթևան ընտանիքին 5-10 կամ 15 տարի ըստ տվյալ հովանավորի պահանջի, որից հետո եթե իրենք պահպանում են պայմանագրով սահմանված բոլոր նորմերը, այսինքն չեն վաճառում, չեն այրում, երրորդ կողմին չեն փոխանցում, բնակարանները անորոշ վերջնականապես սեփականության իրավունքով տեղափոխվում է տվյալ ընտանիքին։ Եվ սկսեցին հետաքրքրվել, ասացին, որ բիզնես նպատակ չի դա պտում, բարեգործական նպատակ է եւ որևէ հարկ չի կոյանալու։ Ավելին, մենք բոլոր կադաստրային նոտարական մուծումներն արել ենք, գրեթե յուրաքանչյուր բնակարանի համար մոտ 200,000-ից ավել գումար ենք մուծել։ Եվ բնակարանները, որ գնում ենք, հետևյալ ձևով ենք անում։ Հովանավոր անմիջական կոնտակտի մեջ եմ մտնում վաճառողի հետ, գինը որոշում է եւ այդ գինը տալիս է, Շիրակ կենտրոնը գնորդի հանդիսանում, վերցնում է Շիրակ կենտրոնի բալանսին, կարճ ժամանակում սահմանված, եւ պայմանագիր կնքում անհատույց օգտագործման վկայական է տրամադրում տվյալ ընտանիքին կադաստրի միջոցով։ Եվ ժամկետ լրանց հետո ամբողջովին անցնելու է տվյալ ընտանիքին, որտեղ պայմանագրով սահմանված է։ Հետո հաջորդում արդեն 6 ամիս հետ կորդնտաց անում ենք, մենք հարգայինի ցանկաց տանում ենք գրություն, որ դուք 8 տվյալ դեպքում 8, բայց 2 ադել այդ ամիսը ենք արել, այսինքն մոտ 10 բնակարանի համար հարգեր են գոյացել 10%-ի չափը։ Թվերի տեսքով արդեն բավական մեծ գումարի մասին է խոսքը։ Մոտ 8 բնակարանի հաշվով 10%-ը կազմում է գրեթե 5 միլիոն դրամ։ Մեզանից ուզում են ոչ թե մեր հարգերը, այլ բնակարանը վաճառողի հարգը։ Այսինքն մեզ ճանաչում են որպես հարգային գործակալ եւ ասում են՝ դուք պետք է 10% վերցնեք տվյալ քաղաքացուց, ով բնակարանը վաճառել է եւ փոխանցեք բերությանը։ Օրենքը, հասկանում եմ, անհետեցություն է։ Գուցե օրենքը գրվել է բիզնեսի համար, որ եթե մարդիկ իրավաբանական անձիկ բնակարաններ են գնում, բիզնես նպատակով են գնում, բայց օրենքում բացառություն չի դրված,
հարեգործական նպատակով կմբաս բնագանի։ Հիմա իրենք պետք է կամ որը շիրակենտրոն չի կարող այդ գումարը տալ։ Շիրակենտրոնը փակուղու առաջ է, հետագա գործունեությունը վտանգված է։ Դրամահավաք է կազմակերպել, սակայն սա խնդրի լուծում լինել չի կարող։ Կենտրոնի նախագահի կարծիքով հարկավոր է վերանայել օրենքը կամ այլ մոտեցում ցուցաբերել բարեգործական հիմնադրամներին։ Այդ սկզբունքով որ մենք բնականին տվեցինք, դա լավագույն մեխանիզմ էր։ Բայց եթե պետությունը ասում է այդ մեխանիզմը ինձ չի տալիս, հարգերե, կամ պետությունը ուրեմն պետք է վերանայի ազգային ժողովի պատգամավորները, որ հիմա ձևացնում են, թե չեն լսում իրենք, չեն տեսնում այս պրոբլեմը և չգիտեմ, թե ինչով են զբաղված։ Մենք իրենց փոխարեն զբաղվում ենք կարիքի մեջ գտնվող մարդկանց կյանքը փրկելով, իրենք տպավորություն է, որ իրենք չգիտեն ինչ է կատարվում, գոնե իրենք բանանային, ասենք առաջարկությամբ հանդես կային, օրենքում ընդամենը մի տող ավելացնեին և այս խնդիրը լուծվեր։ Շուրջ 3 տարվա գործունեության ընթացքում մոտ 60 ընտանիքի են հանել քայքայվաստանակներից ու հիմնովին փոխել նրանց գորշ կյանքի երանգը։ Շիրակ կենտրոնն արդեն երկրորդ նամակն է ուղարկում կառավարությանը։ Վարչապետը փոխվեց, երկրորդ նամակը գրեցին, սպասում են պատասխանին, ակնկալում են, որ կընդառաջեն։ Նազել Եղբակյան, Խան Հովանիսյան, այսօր։ Գործադիրը լուծեց Կարամուրզայի անվան երաժշտական քոլեջի ջերուցման խնդիրը։ Փայտի ու նավթի վառարաններն այս ձմեր հիշողություն կդառնան։ Կառավարության հատկացրած 15 միլիոն դրամով քոլեջը լոկալ ջերուցման համակարգով է ապահովվել։ Սև ու սպիտակ ստեղները Վարդանն անգամ աչքերը փայ է կարողանում զգալ։ 6 տարեկանից Թաշնամուրի է հաճախել։ Այժմ Կարամուրզայի անվան երաժշտական քոլեջի 4-րդ կուրսում է սովորում։ Գյոդակյան ազգանունը բազմաթիվ միջազգային մրցույթներում է հնչել։ Տղան մի շարք մրցանակների դափնեկիր է։ Կարամուրզայի անվան երաժշտական քոլեջն այս տարի 90 ուսանող ունի։ Երեքամյա քոլեջում գործում են պարարվեստի, վոկալի, կատարողական, դիզայնի և այլ բաժիններ։ Երիտասարդների մոտ մեծ հետաքրքրություն է առաջացրել հատկապես նորաբաց թատերական բաժինը։ Երաժշտական քոլեջը այնքան դժվար է, անհամատեղելի է նման ջերուցման հետ, երբ որ վառարանը դրված է և դասատուն պետք է ուշադիր լինի ոչ միայն ուսանողի որակին, այլ նաև զուգահեռ պետք է տեսնի վեճացել է, ինչ պետք է անել, գումարած անհարմարությունները և բնականաբար ծնող որպես կնդրի ծնողը կնախնդրի այն հաստատություն ուսումնական, որտեղ ավելի բարեկեցիկ է, պայմանները ավելի հարմար են։ Տարիներ շարունակ երաժշտական քոլեջի շենքի ջերուցման հարցը չէր լուծվում։ Դասարանները տաքացվում էին նավթի ու փայտի վառարաններով։ Սա նաև ուղղակիորեն իր ազդեցություններ ունենում ուսանողների թվի վրա։ Քաղաքում մենք ունենք բարձրագույն հաստատություն, թատերական բաժինը մեր ակադեմիայի, որտեղ երեխաները կարող են գնալ ավարտելով միջնակարգը, իսկ քոլեջը տալիս է հնարավորություն, որ մինչև միջնակարգը ինից, եթե երեխան ունի ցանկություն և ունակություն, նա կարող է գալ այստեղ կրտվել, այսինքն կլինի այն բազան, որի հիման վրա նրանք ավելի որակով կարողանան սովորել շարունակել իրենց ուսումը փուհում։ Քոլեջն արդեն լոկալ ջերուցման համակարգով է ապահովված, կառավարության հատկացրած 15 միլիոն դրամը ծառայել է նպատակին։ Բարդակին գազատարը իրականացրեցինք, մինչև շենք մոտեցրեցինք և ներքին ցանցը ամբողջովին նոր կառուցվեց, նոր ջերուցման կացաններ տեղադրվեցին և ջերուցման մարկսներ։ Ջերուցման նոր համակարգը կգործի կարճ ժամանակ անց։ Նազել Եղբակյան, Խան Հովանիսյան, այսօր։ Անօթևանություն, գործազրկություն, ճանապարհաշինություն և քաղաքային տրանսպորտ, քաղաքաշինություն և ճարտարապետություն, աղբահանություն, առևտուր և սպասարկում, տուրիզմ, սրանք այն հիմնական խնդիրներն են, որոնց լուծմանը լծվելու է քաղաքացիական պայմանագիրը։ Կուսակցության ներկայացուցիչները շարունակում են բակային հանդիպումները, այսօր հանդիպումը Շիրակացի թաղամասի բնակչության հետ է։ Ներկայացվել է նախընտրական ծրագիրը, ավականու անդամի թեկնածուները զրուցել են գյումրեցիների հետ ու ծանոթացել թաղամասում առկա խնդիրների հետ։
Альянс առաջադիմական ցենտրիստական կուսակցության Գյումրու ավականու տեխնացուների և գյումրեցիների հանդիպումը մեկնարկել է նախընտրական ծրագրի ներկայացմամբ։ Առաջին անգամ կուսակցությունն առաջարկում է ընտրողներին պայմանագիր, որը կնքում և ստորագրում է։ Ալյանսն առաջարկում է փոփոխությունները սկսել Գյումրիից։ Գյումրեցիները մանրամասնորեն ծանոթացել են պայմանագրի դրույթներին, ավականու տեխնացուներին հղել իրենց ուզող հարցերն ու ներկայացրել Գյումրիում առկա հիմնախնդիրները։ Ալյանս կուսակցության անդամները պարտավորվել են ընտրվելու պարագայում իրականացնել իշխանափոխություն։ Սահմանի մասին. Գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 40 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապանների ուղղությամբ արձակվել է ավելի քան 450 կրակոց։ Պաշտպանության բանակի արևելյան ուղությամբ տեղակայված մարտական դիրքերի ուղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև ԴՇԿ տիպի խոշոր տրամաչափի գնդացիր 40 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապազորամասերը շարունակում են վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն խիստ անհրաժեշտության դեպքում դիմելով նաև պատասխան գործողությունների։ Այս առավոտ Հալեպում ահաբեկչական խմբավորումները սկսել են հրթիրակոծել Թիլել, Սեիդ Ալի և Ազիզիե թաղամասերը, հայտնում է Հալեպի հայկական գանձասար թերթը։ Հրթիրակոծությանը ենթարկվել նաև հայ մարմնակրթական ընդհանուր միությանը պատկանող ֆուտբոլի մարզադաշտը, որն այժմ որպես պահեստ է օգտագործվում։ Հրթիրակոծության հետևանքով գրանցվել է 2 զոհ և 10 վիրավոր, վիրավորների թվում է նաև հայ ազգի Ջորջ Մութաֆյանը։ Իսրայելի նախկին նախագահ Շիմոն Պերեսը սեպտեմբերի 13-ին ստացած կաթվածից հետո այսօր մահացել է հիվանդանոցում 94 տարեկան հասակում։ Հաղորդվում էր, որ Պերեսի վիճակը բարելավում է, սակայն դրան միանգամից հաջորդել է վիճակի վատթարացումը։ Պերեսի բժշկի փոխանցմամբ 53-ամյա քաղաքական գործիչը մահից հետո դոնոր է դարձել։ Պերեսի աչքերի եղջերաթաղանթները տրվել են փոխպատվաստման կարիք ունեցող հիվանդներին, նա հավելել է, որ կենդանության օրոք Պերեսը ցանկություն է հայտնել դոնոր դառնալ, իսկ նրա մահից հետո ընտանիքն իր համաձայնությունն է տվել Պերեսի աչքերի եղջերաթաղանթի դոնորական փոխպատվաստմանը։ 1994 թվականին Պերեսը դարձել էր խաղաղության Նոբելյան դափնեկիր։ Հզոր մեգի թայֆունը առավոտյան հասել է Չինաստանի արևելյան ափերին, թայֆունը պատուհասել է Ցյոնչժու քաղաքին։ Չինացի օտարերկրաբանները կանխատեսում են, որ հորդարատանձրևներն իրենց հետ կբերեն նաև ուժեղ քամիներ, նախատեսվում է, որ Ֆուձյան գավառում տեղումների քանակը կարող է հասնել 400 մմ։ Իշխանությունները հայտարարել են արտակարգ արձագանքման 3-րդ մակարդակ։ Պիլոտային ծրագրով հերթական փողոցն է բացվել Նորավան թաղամասում։ Օլեգ Կոշևոյ փողոցի վերանորոգման աշխատանքներն ավարտված են, կարմիր ժապավենն էլ կտրված է։ Փողոցի նորոգումը կատարվել է սալապատման միջոցով։ Աշխատանքներն իրականացրել է Ստեփանավանի Վահրադյան շին ընկերությունը։ Փողոցի սալապատման աշխատանքների համար Գյումրու քաղաքապետի վստահեցմամբ ծախսվել է մոտ 37 միլիոն 400 հազար դրամ։ Նորաբաց փողոցը լուսավորված է, նախատեսվում է նաև նստարանների տեղադրում։ Այս հատվածում փողոցի բարեկարգման աշխատանքները կնպաստեն տրանսպորտային միջոցների կանոնավոր երթևեկության ապահովմանը։ Սամվել Բալասանյանը նշել է նաև, որ փողոցաշինական աշխատանքները շարունակական բնույթ են կրելու։ Այս փողոցի օրինակով կբարեկարգվեն ծայրամասային մյուս փողոցները։ Այսօր Գյումրու երկաթգծի Ավան թաղամասի Գարեգին առաջին հասցեում բացվել է 2 խաղահրապարակ։ Քաղաքի մյուս թաղամասերի նման այստեղ ևս երկար տարիներ փոքրիկները խաղատեղի չեն ունեցել։ Տարիներ շարունակ անբարեկարգ բակը զրկված է եղել տարրական պայմաններից, պայմաններ, որոնք թույլ կտային երեխաների առօրյան առավել նպատակային դարձնել։ Ըստ բնակիչների, մինչ խաղահրապարակի բացումը երեխաները ողջ օրն անցկացրել են դրսում, ցեխերի մեջ խաղալով։ Փոխարենը հիմա այստեղ տեղադրվել են նստարաններ, հենասյուններ, ճոճանակներ և լույսեր փողոցի լուսավորությունն ապահովելու համար։ Խաղահրապարակների բացումը շարունակական բնույթ կգրի։ Սամարթողարկման վերջին լուրն էր, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք տեսություն։